Tamamen gör değil mi? İster istemiyorum. Emin ve kim ben o ülkenin aramı takan sen çözen koyu zilki vakti var. Tahtı çözdü. Derinleri. Tahtı çözdü. Eski taht arkadaşı. Hayır. Yani ayta tavu tarat filmi. İnan ölüp var. Tahtı mı tutakayı çetiyor. Aşçana var. Asi kes kıtor ambok tutakayı çetiyor. Hayır. Tahtı çetiyor. Arvela arma bir mağazı çekiliyor. Tahtı çözdü kilometre inarım metre mihat var. Tahtı çözdü kilometre 250 metre müsaat var. Գորից 6 կիլոմետր 250 մետր արագացությամբ մարզի մեջ է մտնում։ Դրանք դա Շիրակի մարզը։ Ընդհանուր արժեքը կազմում է 3 միլիարդ 785 միլիոն դրամ։ Այդքան քան տարում են կարը։ 22-24 թվականին, բայց 22 թվականին շատ քիչ հատված են գրել։ 23-24 թվականին։ Այսինքն միջև Գյումրի Սարփակ։ Այո, հարմարից միջև Գյումրի շուրջ 100 կիլոմետր ճանապարհը դրիվ ասֆալտապատ։ Իսկ նկատում ենք երթևեկության ակտիվացում նկատում։ Այո։ Բայց Երևանից մեկ է սենց ավելի երկար, չէ՞ Գյումրի։ Բայց ասենք արմավիրը ամենամեծ բնակչություն ունեցող մարդ, ասենք Էջմիածնից ենթադրում եմ Գյումրի ավելի մոտ է կարող ապրել, հա՞։ Այո, ճանապարհը ավելի մոտ է Էջմիածնից։ Միանշանակ Սարավի շինարարության ընթացքում Բեռնատարն է աջակցած գալիս։ Բեռնատարն, Բեռնատարն։ Իսկ մարդը Բեռնատարը նաև ծանր տեխնիկաների, այսինքն ասում են բավարարի մասով Բեռնատարները, եթե այսպես միևնույն ժամանակ մեր մարզում Իսահակյան Գյումրին 22-ին նկինվածել բան վարչապետ նաև Արմավիրի մարզի բոլոր հանդեսական փոքր տնտեսությունները, որոնք իրենց պետք են սպառում մեր մարզում, այս ճանապարհով են մեր գյուղերը այսպես բարձրանում։ Էս Ախուրյանի ջրանցի սպառման անջի գաղտ փողը չէ դա։ Շատ լավ։ Մարզում 90 կիլոմետր էս տարի արվում է, իսկ 2018 թվականից սկսում 2018 թվականից 230 կիլոմետր Եթե ոնց է լինի 50-60 կիլոմետր լավ, եթե ոչ արդյոք, եթե ոչ արդյոք, շատ լավ, ի՞նչ են բարելու, այս ճամփ են, հիմա այդ են խոսում, ջոր, ստեղ ինչն է կարևոր, որ ես ուզում եմ այս միտքը դիսեքտիս եմ, հիմա այս ճամփ են սարքվեց, չէ, այս տարի վերջնական Արմավիրից մինչև Գյումրի սարքվել է ճամփ, այդ նշանակում է ճամփեն ակտիվանալու, ինչ անշանակում, ճամփ գնացողի կողը շարունակ, հիմա ձեր խնդիրը ո՞րն է, գտնեք ձեր հնենցանեք, որ գնացողի կողը իր ճանապարհին ինչի կարիք ունենա, որ դուք էլ եկամուտ ունեք, ընդ որում եղբայր, փոքր բանից սկսեք, բան էլ կա, որ ֆինանսական բան չի, փոքրից սկսեք, հիմա ասենք օրինակ Դիլիջանի ճանապարհների վրա արդեն 10-ակ տարիներով մարդիկ բան են, եգիպտացորեն են խաշած վաճառում, ճիշտ է, դրա համար մեծ ֆինանսական ներդրում պետք, մեծ ղազան է պետք, 15 հատ եգիպտացորեն է պետք, 2 հատ է քյոթուկ է պետք, եթե որոք քան ջուր չունենք, այս կուկուրուզը չեն դրա մրցակից, կոկարտիկով Դիլիջանում կուկուրուզը բան են անում իրանք, եղբայր, դե հիմա որոք քան ջրի հարցը կլուծեք, բայց դա կտևի, կարա տևի մի տարի, կարա տևի 2 տարի, հիմա այդ 2 տարվա մեջ սենց նստենք, դա էլ եմ ասում, սպասը խիս իմ ասած դեռ ոչ չէ, էլ եմ ասում, չէ, ձեր սարը չեմ ասում, շատ լավ, բանը չենք կարան, կուկուրուզ չկա, ուրիշ մի բան, մի բան մտածեք, մտածում եք, ոչ չէ, իմ ասած դեռ որ մտածեք մի բան, ամեն օր այս ճանապարհով հազար ներողություն, այս ճանապարհով գնացող գողները հույս ունեմ չեն նեղանա, բայց նորմալ է դա, ամեն օր իրանք ծառայությունների կարիք ունեն, ինչո՞ւ, ինչո՞ւ, դուք էլ եկամտի կարիք ունեք, դուք պետք է ծառայություն, այսինքն այս ճանապարհը դեր եկամտի, դենց պետք է հասկանալ, դե մագետը դեռ կարևոր է, ինչո՞ւ, եթե աշխատանքը տանջանք է, ուրեմն այդ աշխատանքի մեջ մի ինչ-որ բան սխալ է, մի ինչ-որ բան սխալ է, դերասազը մենք պետք է շատ զարկանանք, որ չտանջվենք, դե ասում եմ, եկեք սկզբից տենց մտածենք,
եկեք տենց սկզբից մտածենք, ես համաձայն եմ ձեզ հետ, որ դա մի օրում չի լինի փոխվել, բայց եկեք այս լեզվամտածողությունը կարևոր բան է։ Դե հաստին Գերմանիայի մագարտակ է մեր գյուղատնտեսությունը, մենք չտանջվենք։ Սա ավտոմատացիա։ Ես վերջես դրա մասին էլ եմ մտածել, որ ասում ենք Հայաստանը պետք է դարձնենք Գերմանիա, Հայաստանը պետք է դարձնենք Շվեդ, ես էդ էլ եմ սխալ համարել, Հայաստանը պետք է դարձնենք Հայաստան, Հայաստան այն որ մենք ենք ուզում, հասկանում եք, ու ինչ եմ ասում, ձեզ ասած այդ համաձայնվեցի, բայց սկզբից ասում եմ, եկեք աշխատանք ասելով միանգամից տանջանք չհասկանա։ Հա, այսօր մեր աշխատ բոլորից աշխատանքի մեծ տանջանքի բաժինը շատ մեծ է, բայց դրա պատճառներից մեկն է, որ այդ աշխատանքը ճիշտ չի կատարվում։ Մենք չենք հասնի դրան, շատ ներողություն։ Այդ ռեակցիա այդ կապված է։ Այս վերջերս քաղաքացիական պայմանագիր ժողովրդական ժողովրդավարության դպրոցում բանախոսությունը առաջ եղա փոխականը։ Սպասեք, սպասեք, սպասեք։ Անդեղ երեխեքին ասում եմ Հայաստանի ինչ ասում ես, թիվ 1 ռեակցիան անհնարինությունն է։ Ինչ ասում ենք, թիվ 1 հիմի դուք ապացուցեցիք, դա ասեցի, լսեցիք, ասեցի։ Բայց որպեսի որևէ բան լինի, պետք է մեր մտքում մենք գոնե մտածենք, որ դա պետք է անենք։ Հասկանում եմ, միասին։ Պարոն Փաշինյան, մեր գյուղը եղել է ճանապարհի եզրին, ավելի մոտ կամ մյուս գյուղերը։ Սովետության ժամանակ ինչքան բնակիչ կա, միջազգային 600 հոգի, մեծ փոքր։ Սովետության ժամանակ մեր գյուղում սովորել են բոլորս փոքր շրջանի գյուղերը արդեն ուղում են սովորել։ Մեր դպրոցը ուզում են տանեն ջրատի դպրոցին։ Ձեր դպրոցը չեն ուզում տանեն, բանկրթահամալի են կարող։ Հա, դպրոցահամալի։ Մենք ձեր գյուղի, այն գյուղի համար նոր դպրոց ենք կառուցում։ Մենք ձեր դպրոցը ոչ մի տեղ չենք տանում։ Հիմա ձեր գյուղի դպրոցում քանի երեխա կա։ 58 կա։ Մենք այդ երեխեքին պետք է մի տեղ բերենք, որովհետև կրթության շատ կարևոր մասը, որ երեխեքը շատ երեխեքի մեջ սովորեն։ Երեխեքին առավոտ ավտոբուսով գալու են, վերցնեն, տանեն դպրոց, իրիկունը բերելու են տուն։ Ձեր դպրոցում սպորտ դահլիճ կա, նորմալ չկա, զուգարան կա, նորմալ չկա, դասարան կա, նորմալ չկա, որ ուսուցիչներ կան, բոլորը չկան։ Մենք բոլորը կենտրոնացնում ենք մի տեղ, որ երեխեն նորմալ կրթական միջավայր ունենա։ Հո, երեխեն դպրոցը գյուղի համար չի, 100 անգամ ասեմ, դպրոցը երեխու համար է։ Եվ հետևաբար, էդ էլ ասեմ, այդ գյուղերի տարբերակված Փարիզ քաշելն էլ պետք է թարգեն։ Թող գյուղերի երեխեքը իրար հետ էլ շփվեն, որ մի քիչ այդ մեր գյուղական մտածողությունը 4 կիլոմետր են կողմը արդեն թարս աչքով են դան, այդպես ոնց կլինի։ Այդ ձմեր կա, բան կա, դժվարությունը չունենք։ Եղբայր, մենք ենք տանելու բերենք երեխեքին։ Մենք, դուք գործ չունեք, մենք երեխեքին տանելու ենք, բերենք գյուղ, տանելու ենք երեխեն, ծնողը երեխուն երկար, ավելի երկար ճանապարհ չի տանելու։ Պետությունն է տանելու, ավտոբուսը բերելու ենք, միկրոավտոբուսը տանելու ենք առավոտ գալու ամտնի գյուղ, վերցնե երեխեքին, իրիկունը հետ երեխեքին։